Ընդհանրապես վերջի նորալիք ամենամեծ նորություններ։ Ես միայն ճիշտ ասած շանթ եմ նայում։ Իրանք այնպես լավ հաղորդումներ են տալիս, որ հետաքրքրված ենք իրաց հաղորդումներով։ Ծրագրերի տարբեր ոճի են ու ամեն ճաշակի մարդ կարող է իրեն հարմար հաղորդում գտնել։ Եվ ճաշակն է բարձր եւ մագարտագի առումով է բարձր, այսինքն լրիվ ալիքը գրեթե իր ցենզուրայի մեջ է, ոչ մի ավելնոր խոսք, ոչ մի ավելնոր հաղորդում շանտով չենք դիտում։ Ոնց ասեմ, լուրերի պարզաբանման, ամեն ինչով, ոչ պարզ վերլուզական մածուցել։ Շանթը ինձ համար ասենց լուսավոր մի բան է։ Հենց շանթը նայում եմ, սկսում եմ ժպտալ, ուրախանալ, օրս լավ է անցնում։